Դա Էկակի Սարգսյանն ասում է, որ իրավական հիմքերը շատ թույլ են այդպես որոշման նախագծի, միջդեռ իմ քայլում ասում են, որ շատ լուրջ հիմնավորումներ են եւ քիչ առաջ Լիլիթ Բակունց ասաց, որ դա քաղաքական որոշում է, ձեր կայացրած որոշումը չմասնակցել քվեարկությանը։ Իսկապես է քաղաքական որոշում է եւ անգամ ասում են, որ սա նախկին իշխանությունների հետ կապված թելերի, այսինքն այդ թելերի արդյունք է նաեւ, որ չնայած միշտ ասել եք, որ թեմ եք քվեարկել։ Ես ճիշտ ասած չեմ ծանոթացել Տիկին Մակունցի հայտարարությանը եւ իրավունք չունեմ այդպես տարածի դա ընդունել այնպես ինչպես դուք եք ասում։ Այսինքն քաղաքական որոշում։ Այստեղ քաղաքական երանգ չկա։ Այո, մենք քաղաքական ուժ ենք, բայց քաղաքական ուժը նույնպես իր որոշումները ընդունում է իրավունքի նորմերի շրջանակներում։ Մենք մեր փորձագետների հետ միասին, նաեւ մեր իրավաբան падգամավորներով ուսումնասիրել ենք եւ այն կարծիքին ենք, որ իրավական հիմնավորումները բավարար չեն։ Այս առումով մենք նպատակարմար չենք գտնում մասնակցել մի գործընթացի, որի իրավական հեռանկարը մեզ համար կանխատեսելի չէ։ Եվ բացի այդ, նաև դուք շատ լավ գիտեք, որ Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրության համաձայն այդ որոշումը կայացնում է համանրական դատարանը, այսինքն ազգային ժողովը կամ ազգային ժողովի որևէ խմբակցություն ինքը չէ որոշում համանրական դատարանի անդամի կամ նախագահի լիազորությունները դատարացնել։ Այդ գործառույթը վերապահված է բացառապես համանրական դատարանին։ Սա է խնդիրը, այսինքն այստեղ որևէ քաղաքական ենթատեքստ, ինչ որ թելեր, որ դուք ասում եք, որ ինքը ասել է, այդպեսի թելեր չկա։ Մենք թելերով չենք ղեկավարվում, մենք ղեկավարվում ենք ճշմարիտ ուղիներով, ճշմարիտ գաղափարներով։ Եթե Տիկին Մակունցը այդ կարծիքին է, ինքն է այդ կարծիքի սեփականատերը, ինքն էլ անհրաժեշտության դեպքում պետք է հիմնավորի։ Հաստատ խտում, որևէ իրավական հիմնավորում չկա ձեզ համար։ Գիտեք ինչ, հիմա եթե ես ասեմ, որևէ իրավական հիմնավորում չկա, դա կնշանակի, որ ես հեգնեմ այն իրավաբաններին, ովքեր դա, բայց այդ հիմնավորումները մեզ համար համոզիչ չեն եղել, որ մենք գտնենք, որ բավարար է, որպեսզի մենք միանանք այդ նախաձեռնությանը, համանրական դատարանի նախագահի հարցը բարձրացնելու։ Համանրական դատարանի նախագահին մենք ժամանակին դեմ ենք քվեարկել, այսինքն մենք այնպես չի, որ ինչ-որ նրան պաշտպանելու խնդիր ունենք, այդպեսի խնդիր եթե լիներ, մեր քաջությունը կբավարարեր, որ մենք բարձրացնային ենք, բայց այստեղ անձերի հարցելություն, այստեղ ինստիտուցիոնալ խնդիր կա։ Բարգավաճ Հայաստանը շահագրգռված է, որ ցանկացած նախաձեռնություն, անկախ դրա հեղինակը ով է, այդ նախաձեռնությունը իրականացվի օրենքի շրջանակներում եւ դրա իրավական հեռանկարը կանխատեսել լինի։ Այս շարժարիտների բացակայության պատճառով մենք որոշեցինք չմասնակցել քվեարկությանը։ Պարոն Պետրոսյան, երբ խորհրդարանը որի ձևավորում Լուսավոր Հայաստանի եւ ԲՀԿ-ի միջեւ, այսպես ասած, լուրջ պայքար էր գնում, այսպես ասած, ով է ընդդիմությունը թեմայով։ Հիմա Լուսավոր Հայաստանը, որը որ նախկինում դեմ էր, հիմա կողմ է արտահայտվելու այս նախագծին եւ դուք դեմ եք արտահայտել։ Սա արդեն, այսպես ասած, հստակ սահմանում է, ով է ընդդիմություն, ով ոչ խորհրդարանը։ Ընդդիմություն համարվելու կամ չհամարվելու պատասխանը տրված է ազգային ժողովի կանոնակարգ համանրական օրենքում եւ այնպես չէ, որ ասենք այս կամ այն նախագծին կողմ կամ դեմ քվեարկելով է որոշվում։ Հիմա տեսեք, կառավարությունը բերում է նախագծեր կամ իշխանական խմբակցությունը, կառավարող խմբակցությունը, եթե մենք այդ նախագծերի հետ համաձայն ենք, մենք կողմ ենք քվեարկում։ Հիմա ի՞նչ է ստացվեց, որ այդ մի քվեարկությամբ մենք դառնում ենք իշխանություն։ Սա հիմնավոր հարցեր։ Հիմնավոր հարցեր, հիմա մեր համար, տեսեք, մեր համար ամենակարևորը, որ իրավական առումով խնդիրը լինի անխոցելի։ Մենք իրավական հիմքերը ուսումնասիրելով գտնում ենք, որ դրանք այնքան հիմնավոր չեն, բավարար չեն, որպեսզի մենք միանանք այդ նախաձեռնությանը։ Հիմա կարող է վաղը կառավարությունը կամ իշխող խմբակցությունը մեկ այլ նախագիծ բերի, մենք հիմքերը ուսումնասիրենք եւ կողմ լինենք։ Այսինքն այս մի հիմքով, այս ճիշտ է, ինքը գլոբալ խնդիր, կարևոր ինքը հնչեղ խնդիր, հնչեղություն ունեցող, բայց այնուամենայնիվ մեր համար այստեղ ոչ թե քաղաքական կոմպոնենտն է կարևորվում, այլ իրավական կոմպոնենտը։ Պարոն Պետրոսյան, նախագիծը չհաջողելու դեպքում ցես կան որոշակի ձեզ համար կանխատեսելի նախագծ սցենարներ, ինչ կարող է անել իմ քայլը խմբակցությունը։ Ես իմ քայլը խմբակցության գործողությունների մտավախություն կա, որ համանրական դատարանը, եթե մենք ուզում ենք, որ ամեն ինչ լինի օրենքով, օրենքի շրջանակներում, ի՞նչ մտավախություն պետք է։ Մտավախություն պետք է ունենան այն մարդիկ, ովքեր երբեմն, ասենք, իրենց ֆանտազիան փորձում են փաթաթել դիմացինի վզին, փորձում են ավելի շատ շահարկումների եղանակով հասնել ինչ-որ արդյունքի։ Մենք այդպիսի մտավախություն չունենք։ Մենք ասում ենք, իրավական առումով մեզ համար համոզիչ չէ։ Այստեղ որևէ քաղաքական ենթատեքստ պետք չի գտնվի, փնտրել։ Չկա ուղղակի այդպիսին։
Հիմա նորից եմ ասում, նույն իմ քայլը Դաշինքը վաղը կարող է մի նախագիծ ներկայացնել, որին մենք կողմ ենք։ Այդ հիմա ինչ, հիմա մենք ինչ հանդիպություն ենք թե իշխանություն։ Այսինքն մի նախագծի, երկու նախագծի կողմ կամ դեմ լինելով դրանով չի որոշվում։ Ընդդիմություն լինել չլինելու հարցը որոշված է գործող օրենսդրությամբ։ Այս նախագծի հիմքում մենք նորից եմ ասում, ստիպված եմ հիշեցնել, դեռ նախորդ գումարման ազգային ժողովում մենք որոշակի նկատառումներից ելնելով դեմ ենք քվեարկել բոլոր անդամներով, խմբակցությամբ դեմ ենք քվեարկել Հրաչ Թովմասյանին։ Այսինքն մենք այստեղ անձի պաշտպանության խնդիր չենք լուծում, եւ ընդհանրապես մենք պետք է վեր կանգնենք այդ ցածր մշակույթից, նախագծերը կարել անձանց վրայով, նախագծերին դեմ կամ կողմ քվեարկել հաշվի առնելով անձնական կերպարները։ Այնտեղ, որտեղ անձնական կերպարի խնդիր չէ, այլ ինստիտուցիոնալ լուծման խնդիրը, մենք գնում ենք բացառապես օրենքի տառը պահելու ճանապարհով։